22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16. Առաջինի եթերում լրատվության ժամը տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարի կեսօր։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչար տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Հուլիսի 15-ին նախատեսված է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Այս մասին այսօր կառավարության նիստում հայտարարել է վարչապետը։ Երեք Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն էր հայտարարել, որ հուլիսի 21-ին Բրյուսելում նախատեսված Փաշինյան-Ալիև հանդիպումը հնարավոր է ավելի շուտ տեղի ունենա։ Արդարադատության միջազգային դատարանի պարտադիր իրավական ուժ ունեցող որոշումը հնարավորություն է տալիս խնդրի շուրջ ավելի մեծ միջազգային կոնսոլիդացիա ապահովել Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում վարվող էթնիկ զտման քաղաքականությանը հակազդելու համար։ Այս առումով չափազանց կարևոր է նաև միջազգային մեխանիզմի շրջանակներում Բաքվի և Ստեփանակերտի միջև երկխոսությունը Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության և իրավունքների ապահովման օրակարգով։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, երեք Հայաստանի և Ադրբեջանի սահմանին տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության պետական սահմանի սահմանազատման ու սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի և Ադրբեջանի ու Հայաստանի միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովների 4-րդ հանդիպումը, այդ մասին տարածվել է հաղորդագրություն։ Շաբաթ օրը հուլիսի 15-ին Բրյուսելում նախատեսված է իմ հանդիպումը Եվրամիության խորհրդի նախագահի և Ադրբեջանի նախագահի հետ։ Ես հաստատել եմ իմ մասնակցություն այդ հանդիպմանը։ Հույս ունեմ հանդիպման ընթացքում առաջընթաց արձանագրել խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններում։ Վարչապետը նաև անդրադարձել է Լաչինի միջանցքի արգելափակմանը, հայտարելով, որ այն տեղի ունեցել բացառապես Ադրբեջանի կարպետական կառույցների գործողությունների պատճառով։ Նույն ապովանդակ որոշումների մեջ որոշակի նյուանսային տարբերություններ կան, որովհետև եթե փետրվարին Ադրբեջանի կառավարությունը ասում էր, թե բնապահպանական ակցիան իր կողմից չի կազմակերպվել և դա քաղաքացիական հասարակության ինքնաբուխ գործողություն է, հիմա նման բան ասելու հնարավորություն չունի, որովհետև հիմա արդեն Լաչինի միջանցքը արգելափակված է Ադրբեջանի բացառապես պետական կառույցների գործողությունների պատճառով։ Եվ հետևաբար արդարադատության միջազգային դատարանի որոշմամբ վերահաստատվում էլ ավելի ամրապնդվում Ադրբեջանի կառավարության պատասխանատվությունը Լեռնային Ղարաբաղում խորացող հումանիտար ճգնաժամի համար։ Ադրբեջանի չակերտավոր բնապահպանական ակտիվությունը այնուամենայնիվ շարունակվում է և հիմա էլ այդ երկիրը փորձում է Հայաստանին բնապահպանական բնույթի մեղադրանքներ ներկայացնել պաշտոնական և ոչ պաշտոնական մակարդակով։ Ընդ որում, սրա համար Ադրբեջանը Հայաստանին վերագրում է հանքավայրեր, որոնք պարզապես գոյություն չունեն։ Բարձրաձայնում է հանգամանքներ, որոնք մտածածին են։ Մատնանշում է որոշումներ, որոնք բոլորովին ուրիշ բանի մասին են։ Հիշատակում է կոնվենցիաներ, որոնք վերաբերելի չեն։ Հայաստանի պետական և մասնավոր հատվածի կազմակերպություններն իհարկե հատ-հատ իցույց են դնում և կշարունակեն իցույց դնել Ադրբեջանի մեղադրանքների մտածածին լինելը, ես միայն անդրադառնամ հետևյալ հանգամանքին։ ԵԼ-ի համասահմանի բնապահպանական քաղաքականության և իրավունքի կենտրոնը հրապարակել է 2022 թվականի աշխարհի էկոլոգիապես ամենամաքուր երկրների վարկանիշային աղյուսակը։ Վարկանիշային աղյուսակը չափում է պետության ձեռքբերումները բնապահպանական վիճակի տեսակյունից, հիմնվում է բնական պաշարների կառավարման 22 ցուցանիշների և 10 կատեգորիաների վրա, որոնք շրջակա միջավայրի պահպանության հարցերին անդրադառնում են էկոհամագարքի կենսունակության, կենսաբազմազանության պահպանման,
climai popohmana hakazdelu, bnaktsan arochakan vichaki, shirjaka, michavari tantesakan gortune ucham tsara bernavatu tantesa kunit inspeznaev, chapumen, petakan kakakan ucham arsunavetuchuna, bnapahpamucham volortum. Yevaha, yerkazar ksayer kutvakani varkanishum, haestana zbaletsreli hisum vecerortere, iskadarbejana, haur chorserort. Հուլիսի 12-ի ժամը 21-ից հուլիսի 13-ի ժամը 1-ը Ադրբեջանի զինուժը տարբեր դրամաչափի երազգային զենքերից կրակ է բացել վերին շորժայում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է Ադրբեջանի տարածած հերթական հաղորդագրությունը, թե իբր 3 ժամը 13:50-ից 17-ը Հայաստանի զինուժի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան եւ հարավարևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը անդրադարձել է Հայաստանի վարչապետի եւ պետքարտուղար Բլինքենի հեռախոսազրույցին։ Այս պահին որևէ հանդիպում նախատեսված չէ, չնայած մենք դեռ անհամբերությամբ սպասում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հաջորդ հանդիպմանը, ասել է նա։ Խոսելով խաղաղության համաձայնագրի հասանելիության մասին, Միլլերը նշել է, թե կողմերը զգալի առաջընթաց են գրանցել մի շարք հարցերի շուրջ։ Նույնիսկ վերջին հանդիպմանը նրանք նեղացրել են այն հարցերի թիվը, որոնք մնում են չլուծված։ Դա իհարկե ենթադրում է փողզիչման երկու կողմերի պատրաստակամություն։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց ունեցել նաև Ադրբեջանի նախագահի հետ։ Բլինքենը ընդգծել է բանակցություններում ճկունության և փողզիչման լաչինի միջանցքով առևտրային, հումանիտար և մասնավոր նպատակով ազատ տեղաշարժի անհրաժեշտությունը։ Շեշտել է, կողմերը պետք է պահպանեն բանակցությունների դրական մթնոլորտը հասնելու տևական և արժանապատիվ խաղաղության։ Երեկ կայացել է պետական սահմանի սահմանազատման ու սահմանային անվտանգության հարցերով և պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովների 4-րդ հանդիպումը։ Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետները հանդիպել են Տավուշի մարզի և Ղազախի շրջանի հատվածում։ Քաղաքակիրթ աշխարհը պետք է հանդուրժի չպետք է հանդուրժի նման գործողությունները եւ արհամարանքը միջազգային քրեական դատարանի հրամանների նկատմամբ։ Այս մասին Twitter-ի միկրոբլոգում գրել է փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը։ Հայաստանն ակնկալում է, որ միջազգային կոմիտեն կօգտագործի իր բոլոր լծակները ապահովելու միջազգային քրեական դատարանի հրահանգների կատարումը Լաչինի միջանցքի բացման վերաբերյալ, ինչը կարևոր է Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետը եւ էթնիկ զտումների քաղաքականությունը կանխելու համար, գրել է նա։ Հայաստանի եւ Ֆրանսիայի ազգային ժողովների նախագահները Փարիզում քննարկել են Ադրբեջանում պահվող հայ գերիների անհապաղ վերադարձի հարցը։ Ալես Սիմոնյանն ու Յայել Բրաուն-Պիվեն խոսել են Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության աջակցության, Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների ու անվտանգության երաշխիքների սահմանման մասին։ Կոմունիկացիաների բացումը կնվազեցնի Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից, դա ձեռ ընդու կլինի նաև Ադրբեջանին։ Այս մասին ասել է Մինսկի խմբի ամերիկացի նախկին համանախագահ Ջեյմս Օրլիքը։ Շատ հարցեր կան, որոնց պետք է լուծում տրվի։ Կարծում եմ, Վաշինգտոնի համար առաջնահերթությունը հաղորդակցության և տրանսպորտային ուղիներն են, բայց միայն դա բավարար չէ, քանի որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը լիովին հասկանում է, որ վստահության ձևավորման ուղված քայլեր պետք է ձեռնարկվեն և Ադրբեջանի կառավարությունը պետք է պարտավորություն ստանձնի պաշտպանելու Լեռնային Ղարաբաղում ապրող բոլոր մարդկանց, թույլատրի նրանց ազատ տեղաշարժը և ոչ միայն վերջ տա էմբարգոին, այլ նաև լուծի համայնքի ունեցած մնացած բոլոր խնդիրներ ու աշխատի հայերի հետ երաշխավորելու նրանց իրավունքներն Ադրբեջանի կազմում։ Լաչինի միջանցքով Կարմիր Խաչի հնարավորությունը վերականգնելու համար Ստեփանակերտը անդրաժեշտ է համարում միջազգային հանրության ճնշումը։ Արցախի արտգործնախարարությունը հայտնում է, որ խոչընդոտելով մարդասիրական գործունեությունը, ներառյալ բժշկական տարանումները, Ադրբեջանը ոչ միայն անտեսում է իր միջազգային պարտավորությունները, այլև սրում է Արցախում ստեղծված առանց այն էլ ծանր հումանիտար իրավիճակը։ Արցախի Մարտունու եւ Ասկերանի մի շարք համայնքներ խմելու ջրի մատակարարման խնդիրներ ունեն։ Էլեկտրամատակարարման ընդհատումներով պայմանավորված ջուր հավաքելն ու այն բաժանորդներին հասցնելը դժվարացել է։ Մարտունու եւ Ասկերանի շրջանների որոշ համայնքներում ստիպված են բնակիչներին ջուր մատակարարել գրաֆիկով։ Պաճառն ինքնահոս աղբյուրների սակավաջրությունն է եւ լիակատար շրջափակման պայմաններում դիզվառելիքի սեղությունը, ասում է ջրամատակարարում ընկերության տնօրենը։ Հիմնական խնդիրները մեր կապված է առաջին հերթին հովարային անջատումների հետ,
Այսինքն օրվա ընթացքում 6 ժամ մեր պոմպերը, քանի որ համարյա բոլոր համայնքները ունեն վատակարմ 31 մեխանիկական եղանակով, պոմպերը աշխատում են. Որոշ տեղերում, օրինակ Մարտունի քաղաքում, փոխարինում են գեներատորներով, իսկ այսօր չի ստացվում կապված վառելիքի սողության հետ, որ ազդում է նաև սպասարկման որակի վրա։ Գեորգի Հայրապետյանի խոսքով գյուղերում ստիպված են տնամերձերը ոռոգել խմելու ջրով։ Դա ևս խնդիր է առաջացնում, բայց այլ ընտրանք չունի գյուղացին։ Աշխատում ենք ցերեկային ժամերին ջրամատակարարն ապահովել, իրիկունը կուտակել ցերեկային ժամերին, որոշ տեղերում թաղամաս, որոշ տեղերում ընդհանուր համայնք, այսինքն 5-ից 6 ժամ դեռ հնարավորությունն ենք ապահովելու։ Գրաֆիկը համաձայնեցնում ենք համայնքապետի հետ, շրջվարչակազմի ղեկավարի հետ, կոնկրետ քաղաքներում։ Եվ առայժմ այդ տարբերակով շարունակում ենք։ Խնդիրն ավելի սուր է Կաղարծիում։ Այստեղ ջուր են ստանում բացառապես ինքնաուս աղբյուրներից 5 օրը 1-2 ժամով։ Ուրիշ տարբերակ էլ չկա, այս պահին ամենավատ վիճակը։ Ու ճարտար քաղաքում օրը մեջ 2 օրը 1-3-4 ժամ, բայց բնակիչները արդեն հարմարված է տված ժամանակում կուտակում են ջուրը իրենց բակերում և օգտագործում։ Ընկերությունում չեն բացառում, որ առաջիկայում գրաֆիկով ջրամատակարարման անցնեն այլ համայնքներում ևս։ Վառելիքի սղությունը հաճախ խնդիրներ է հարուցում նաև սպասարկման ընթացքում, երբ հթարավերական գնողական բրիգադները ժամանակին չեն կարողանում հասնել դեպքի վայր։ Հայ-թուրքական սահմանին Մարգարայի մաքսակետի կառուցման աշխատանքներն արդեն սկսվել են։ Կառավարության նիստում ընդունված որոշման նախագծով մաքսակետի կառուցման կապալառու Արտկոն ընկերությունը մաքսակետի կառուցման առաջին փուլի շինարարական և մոնտաժային աշխատանքների իրականացման համար արդեն վճարվել է 140 միլիոն դրամ։ Երևանի ավականու հերթական ընտրությունը տեղի կունենա 2023 թվականի սեպտեմբերի 17-ին։ Կառավարությունն այսօր կայացած նիստում այդ մասին որոշում է ընդունել։ Երևանի ավականու վերջին ընտրությունները տեղի են ունեցել 2018 թվականի սեպտեմբերի 23-ին։ Գործող ավականին իր լիազորություններն ավարտում է հոկտեմբերի 10-ին։ 3 միջնորդություն, 1 նիստում։ Հակակոռուպցիոն դատարանում կայացել է Սերժ Սարգսյանի և նրա դստեր Սաթենիկ Սարգսյանի ենթադրյալ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործով նիստը։ Դատավոր Կարապետ Բադալյանը մերժել է միջնորդությունները, հայտարարել, թե միջնորդություն ներկայացնելու իրավունքի չարաշահման փաստաբանները ցանկանում են խափանել դատական նիստը։ Դատախազությունը Սերժ և Սաթենիկ Սարգսյաններից պահանջում է հոգուտ պետության բռնագանձել 734 միլիոն դրամի գույք ու դրամական միջոց։ Հրաձգային գումարտակի հրամանատարի տեղակալը 44-օրյա պատերազմի ժամանակ հակառակորդի առաջխաղացումը կասեցնելու և տարածումը կանխելու փոխարեն մարտական դիրքի անձնակազմի մոտ խուճապ է տարածել և հրամայել նահանջել։ Արդյունքում հակառակորդն անխոչնդոտ առաջացել և վերահսկողության տակ է վերցրել մարտական դիրքերը։ Դատախազը քրեական վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ հանձնել է Սյունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարան։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։Թուրքիայի նախագահը հայտարարել է, թե 2025 թվականին ռուս խաղապահները պետք է հեռանան Ադրբեջանի Ղարաբաղի շրջանից։ Դա է գրված համաձայնագրում, հավատում են, որ Ռուսաստանը կկատարի դրա պահանջը, նշել է Էրդողանը։ Թուրքիայի հյուսիսարևմուտքում երկրաշարժը տեղի ունեցել, օջախը գտնվել է 6 կիլոմետր խորությամբ, ավերածությունների և տուժածների մասին տեղեկություններ չկան։ Ադրբեջանի նախագահն արդարացրել է ոստիկանական բռնությունները Սոյուտ լուգյուղում։ Ալիևը մեղադրել է երկրի բնապահպանության նախարարությանը, նշել, թե կառույցի անփութության պատճառով օտարերկրյա ներդրողները թունավորել են Ադրբեջանի բնությունը։ Միաժամանակ մեղադրել է այն քաղաքացիներին, որոնք ցույցերի ժամանակ քարեր են նետել ոստիկանների ուղությամբ։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենն ասել է, թե Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի շահերից է բխում, որ Թուրքիան գնի և 16 գործանիշներ այն համոզմունքով, որ դրանք ուժեղ կդարձնեն Դաշինքի բոլոր անդամներին։ Վիլնյուսում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովն ընդունել է գործողությունների ծրագիր, որի համաձայն Լեհաստան կուղարկվի 100 000 զինվոր այն դեպքում, եթե այդ երկիրը հայտնվի հարձակման վտանգի տակ։
Լեհաստանի նախագահի փոխանցմամբ ՆԱՏՕ-ն նաև զինապահեսներ կտեղակայի Լեհաստանի տարածքում։ Կորեայի նախագահ Յուն Սոք Յոլը հայտարարել է, թե Հյուսիսային Կորեայի հրթիռային ծրագիրը վտանգավոր է ոչ միայն Վիլնյուսի, այլև Փարիզի, Լոնդոնի ու Բեռլինի համար։ Նրա խոսքով ՆԱՏՕ-ի երկրներն ու նրանց գործընկերները պետք է միավորվեն ու միաձայն դատապարտեն Հյուսիսային Կորեայի գործողությունները։ Հարավային Կորեայի ղեկավարը ասել է նաև, որ Եվրոպայի և Ասիայի անվտանգությունը ժամանակակից աշխարհում փոխկապակցված է։ Մոլդովան դեռ մնում է անկախպետությունների համագործակցության անդամ, սակայն քայլեր է ձեռնարկում ԱՊՀ համաձայնագրերի չեղարկման ուղղությամբ։ Միայն 3 համաձայնագիր է չեղարկվել, որոնք ընկվել են 1990-ականներին։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը նախորդին նամակ է հղել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին հացահատիկի գործարքի ռուսական մասի իրականացման առաջարկով։ Մեծ յոթնյակի երկրները Վիլնյուսում ՆԱՏՕ-ի գագաթան ժողովի ավարտից հետո ընդունել են Ուկրաինային անվտանգության երաշխիքներ տրամադրելու բանաձև։ Փաստաթուղթը ենթադրում է երկարաժամկետ կտրվածքով Ուկրաինան պաշտպանելու և ապագայում ռուսական հնարավոր ագրեսիան զսպելու գործողություններ։ Ուկրաինան իր հերթին պարտավորվում է շարունակել բարեփոխումները և դրանով վերահաստատել հավատարմությունը ժողովրդավարական վերահսկողության, օրենքի գերակայության, մարդու իրավունքների ապահովման և խոսքի ազատության սկզբունքներին։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, թե Ուկրաինայի հանդեպ պարտավորությունները չեն թուլանա։ Մենք կպաշտպանենք ազատությունն այսօր վաղը, այնքան որքան կպահանջվի, ասել է Բայդենը Վիլնյուսում։ Միացյալ Նահանգները ստեղծել է ավելի քան 50 պետություններից կազմված կոալիցիա, ապահովելու, որ Ուկրաինան պաշտպանի իրեն ինչպես հիմա, այնպես էլ ապագայում, նշել է Բայդենը։ Վլադիմիր Զելենսկին ընդգծել է, որ Ուկրաինան չի զիջի իր տարածքները և երբեք դրանք չի փոխի ցանկացած սառեցված հակամարտության հետ։ Ռուսաստանը պնդում է, թե զինված ուժերը հակագրոհի են անցել լիմանի ուղությամբ։ 2022 թվականի աշնանը ռուսական զորքերը հեռացել էին այդ տարածքից, որը գտնվում է Դոնեցկի Կրամատորսկի շրջանում։ Եթե Ռուսաստանի զինված ուժերը վերականգնեն քաղաքի նկատմամբ վերահսկողությունը, ապա դա կրկին հնարավորություն կտա հարձակվել Սլավյանսկի և Սվյատոգորսկի վրա։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով էլ պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 236,000 ռուս զինվորի։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100,000-ավոր բաժանորդներից, անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր աշխատանքին առայժմ։